հայկական ռեփում օրորի ավելանում են նոր կատարողները, բայց դժվար չէ նկատել, որ նրանք բոլորը տղաներ են։ Թվում է, թե այս ոլորտը մոնոպոլիզացվել է արական սեռի կողմից, բայց արի ուտես, որ հայկական ռեփում կա նաև աղջիկ կատարող։ Էլո անունով ռեփերը հայկական իրականության համար իսկապես նորություն է։ Աղջիկը ինքն է գրում ու կարդում իր տեքստերը, ու նախորոք զգուշացնում եմ, մի սպասեք էկրանի տեսնել, տղայը նման կոպիտ աղջիկա։ Էլո ժամանակակից աղջիկ է, ով պարզապես մի քիչ այլ հետաքրքրություններ ունի։ Պարզ է, որ հայկական սովորույթի համաձայն նորությունները միանգամից չեն ընդունվում։ Էլոին չհավանողները քիչ չեն, դրա մասին են խոսում նրա տեսահոլովակների հավաքած մեծ թվով դիսլայքները։ Արտնյուզը հանդիպել է աղջիկա հետ ու պարզել, արդյոք դժվար չէ լինել հայկական էստրադայի միակ աղջիկ ռեփ կատարողը ու ինչ է նա անելու իսկապես սիրվելու համար։ Տեռահասների շրջանում ռեփ լսել է թեև նորաձև է, սակայն աղջիկների շրջանում ռեփը միշտ չէ, որ պոպուլյար է։ Էլոն ոչ միայն երկրպագում է ռեփերների, այլև ինքն էլ փորձում է ստեղծագործել ու նրանց պես ռեփ կարդալ, սակայն դա անում է միայն ընկերների նեղ շրջապատում։ Նման հավաքներից մեկի ժամանակ էլ Էլոին լսում են ռեփեր Սևը և պրոդյուսեր Պրոջը։ Նրանք աղջիկա մեջ պոտենցիալ են տեսնում, բացի այդ հասկանում են, որ հայկական շոու բիզնեսում աղջիկ ռեփերի հայտնվելն իսկապես նորություն ու հետաքրքրություն կմտցնի։ Համ ինքեությամբ շատ լավ մարդ է, համ ինքը տաղանդավոր է, այդ ամեն ինչը մեզ մի քիչ էլ դուխ տվեց, որ կարանանք իր հետ գործ անենք։ Աղջկա տաղանդն ու մեծ ցանկությունը այն ժամանակ դեռ բավարար չէին ռեփի ասպարեզ մտնելու համար, բանն այն է, որ Էլոն այն ժամանակ ընդամենը 13 տարեկան էր և դեռ անհրաժեշտ էր ծնողների թույլտվությունը ստանալ։ Սկզբում իհարկե մեծերին համոզելը դժվար էր, բայց Էլոյի մայրիկի աջակցությամբ ի վերջո կարողացան համոզել, և հիմա 16-ամյա աղջիկն արդեն ունի 3 տեսահոլովակ և պատրաստվում է իր առաջին ձայնասկավառակի թողարկմանը։ Սկզբում, որ մտնում է ես ասպարեզ, չէի մտածում, որ ես տեսակ կընդունվի, այսինքն շատերի համար, չգիտեմ ինչի է զարմանալի, ինձ թվում է ռեպը այն երաժշտության ոճն է, որ ստեղ ամեն մեկ իր խոսքն է արտահայտում։ Հայաստանում ռեփը թեև այդքան էլ հին պատմություն չունի, բայց արդեն գոյություն ունեն ձևավորված խմբեր, ովքեր համագործակցում են միմյանց հետ։ Նրանց շարքերում աղջիկ կատարողի հայտնվելը չէր կարող առանց հակասական մտքերի ընդունվել։ Ոմանք ողջունում են կարծրատիպերը կոտրելու Էլոյի համարձակությունը, ոմանք էլ դեռ չեն կարողանում ընդունել, բայց Էլոն համոզված է, որ դեռ այս ասպարեզում աղջիկներն էլ կասեն իրենց ասելիքը։ Ռուսաստանի դաշնությունում էլ դեռ նոր-նոր են հայտնվել, ինչ որ աղջիկ ռեպերներ, ճիշտ է ավելի տարիքով մեծ են իրանք։ Թեև ընդունված է, որ ռեփի միջոցով կատարողները փորձում են իրենց բողոքն արտահայտել տարբեր երևույթների մասին, բայց Էլոն չի սիրում բողոքել։ Չնայած ինքն էլ շատ բաների հետ համաձայն չէ, բայց դեռևս փորձում է արտահայտել միայն իր ներսում եղած հույզերը։ Էմմա Հարոբյան, Պողոս Միրզոյան, Արմնյուզ։